și să ia. Հետ քերը կտրվում ա։ Ես Վարդան էլ հետաքրքիր տղա ա։ Այդ ամբողջ ճամփեն դիմացել ա, այս երկու աստիճանը չի դիմացել։ Հոպ ու գրող ու սև ցավ։ Հոպ ու գրող ու սև ցավ դվա։ Չես ջոգում արա, որ ես իմ շորերը չեն։ Բամ, շորերն են։ Ինձ թվում ա, այդ հարցի պատասխանը հիմա Վարդանի կողքը քնած ա։ Ջեմա, սպասիր, այդ շորերը շուտ հավաքիր, քանի Արամիկը չի տեսել։ Դու շորերը ջհանդամ, դու ասա Արամիկը շորերի տիրոջը չտեսնի առանց շորերի։ Արամիկ, շտապ գնա դպրոց, դու արդեն ուշանում ես, չնա ես ես կոմ, ես կոմ չնա ես։ Բապ, իմի ջայլուց, ես որ երեկ իշերը գնացել եմ ջուրխումելու, այդ շորերը արդեն տեսել եմ։ Ալզիկ, հոպ ու գրող ու սև ծավ տրի։ Վարդան! Վերկաց Վարդան! Արա ես ինչ լավ եմ ես քնած, ես ինչ խորն եմ ես քնած. Վարդան, ես կայֆաված ես լնում, տեսնում եմ, որ քնած չես, վերկաց ասում եմ. Հար այս ինչ վատեր ասիմ ես տենում, թողեք ինձ բյուզանդացիներ, մի տարեք ինձ մահապարժի։ Աչքիս բարևոյան եմ։ Շո, արտաչավ։ Հուրա։ Ով։ Դե քեզ էշի տեղ մի դիր Վարդան, են փնթի աղջիկ ուրա։ Այն փնթի աղջիկը, այն փնթի աղջիկը գնաց։ Բայնով ջուրը քաշեց։ Ունի տազը։ Ես իրան ոնց որ դրել եմ ավտոմատ ռեժմի վրա, ինքը երկու ժամը մեկ, ինքն իրան ջուրը քաշում ա։ Այսինքն, երբ որ ես խորը դեպրեսիայի մեջ եմ մնում, ու մոռանում եմ ջուրը քաշեմ, ինքը ավտոմատ ռեժիմով ջուրը քաշում ա։ Ինչ ա ստացվում, ես չեմ քաշում, ինքը քաշում ա։ Այսինքն, պասերով ունի տազա, պասերով։ Ասում ես, այդ աղջիկը գնացել ա։ Հա, հակնվեց ու գնաց։ Դե հլա արի, բան եմ ցույց տալու։ Հլա արի, եթե այդ աղջիկը գնացել ա, բա սրան ինչ կասես։ Այսի գիտես ինչ ա եղել, ինքը իր համար շորմոր էր առը, լցրել էր տոպրակի մեջ, ես տոպրակն էր ծակվել էր, ու ինքը որ տնից գնում էր տենց թափելով, ոնց որ գնացել ա։ Վարդան, դու ինչ որ շատ ես իրար խառնվել, ստե մի բան են չի։
էսի պահի վրետ։ Լիան չո։ Ինչ ես դու ստեղանում, աղջի։ Ինչ լանչո։ Միջնեք աղջիկս։ Դու լրիվ ծանդել ես, ջեմա։ Վանց կարա իմ նման կարգին տղեն, հանդիպի քո աղջկա հետ առանց քեզ տեղակ պահելու։ Ոնց որ ասում էր Գալյա Տամբովսկան, չտե նի նրավիշսյա ты мне, фраер. Աչքի սատքի նստեմ, միատ ջոգեմ ստե ինչ ա կատարվում. Լանջո, լանջոլը դուրս արի տերանք ինչ ենք անում, աչքիս մերը ջոգելա. Ոնց? Ուշանում ես, Արկադի, ուշանում ես։ Վայ, մամա ջան։ Ես էլ եմ ուրախ տեսնել քեզ, Արկադի։ Ես դա քեզ չէի ասում, ես սեղանը նկատի ունեմ։ Վայ, մամա ջան, ես ինչքան բան ես պատվիրել։ Այս ամեն ինչը շատ կարևոր և լուրջ անձնավորության համար է։ Մինյա նիկալիշը տետ էտ անձնավորություն։ Ես ամենի փողով ատալու։ Ես կվճարեմ, Արկադի։ Ես երբեք թույլ չեմ տվել, որ կանեիք վճարեն իմ փոխարեն։ Հա, թագավոր։ Արկադի, եկեք պայինք որոշակի դիստանցիա։ Դե ինչ տիկին Սեդա, ես լսում եմ ձեզ, ինչի համար էիք ուզում ինձ տեսնել։ Արկադի, մեզ մենակ թող։ Եղավ քեզ, Ազիզ ջան։ Ես չեմ կարող ձեզ մենակ թողնել, ես ձեզ սպասարկում եմ։ Արկադի, ինչպես ասում է իմ հայրիկը քրեական գործը փակելուց հետո, դուք ազատ եք։ Եթե մաման իմանա մեր մասին, կսպանի ինձ։ Դոդու ջանդամ, ես պատկերացնում եմ ինձ ինչ կանի։ Ես նկատի ունեմ, որ մենք երկուսս էլ լուրջ վտանգ ենք ենթարկվում։ Լավ տես ինչ ենք անում, դու հագնվիր պատրաստ կանգնի, ես հագնվում եմ, իջնում եմ ներքև, Ջեմայի ուշադրությունը շեղում եմ, մամայի, ու դու տանիս ծալկում ես։ Ջեմ ջան, ես ինչ ես նստե։ Եթե գործը վերջացրել ես, կարաս գնաս տուն երեխեքիդ մոտ։ Վարդան ջան, մի երեխես էլ դու ես, տակշտո ես հլը կմնամ։ Բարզա։ Դե որ ստեղ ես, ջեմ ջան, մի հատ էլ քո համով կոֆեներից դիր խմեմ էլի։ Վարդան, ես ես քանի տարի աշխատում եմ քո տանը։ Հիշում ես, որ դու ինձ ասես կոֆե դիր ու ես գնամ կոֆե դնեմ։ <_
Չեմ ջան, տեսել ես ժամը քանիսնա։ Կրիմինալներ Ռուսիան է սկսել, չես նայելու։ Այսօր են Սաշա Սևերի մասին են պատմելու։ Ես էդի հետո YouTube-ով կնայեմ։ Հետաքրքիր է, ինչ հարցի շուրջ կարող են զրուցել տիկին Սեդան և այդ փոքրիկ տղան։ Որ ասեմ Աբխազիայի երկաթգիծը բացելու հարցի շուրջ կհավատաս։ Իհարկե ոչ։ Շատի զուր։ Հաշվի առնելով Արսենչիկի հնարավորությունները և մամայի հնարամտությունը, նրանք իզոր ու են լուծել նման կարգի հարցեր։ Դե ինչ տիկին Սեդան։ Եթե ես ճիշտ հասկացա, ձեր նոտարական գրասենյակ պետք է ստուգում գա։ Եվ դուք ուզում եք, որ իմ հայրիկը օգնի ձեզ այդ հարցում։ Այո, եւ ես հայրիկիդ լավության տակից դուրս կգամ։ Տիկին Սեդա, այս դեպքում լավությունը ձեզ ես եմ անում, եւ դուք պետք է իմ լավության տակից դուրս գաք։ Օ՜, դու քո տարիքի համար փայլուն դրամաբանություն եւ ցնցող մտածելակերպ ունես։ Արսենչիկ, տիկին Սեդա, եկեք պայմ որոշակի դիստանցիա։ Լավ։ Դե ինչ, ես կխնդրեմ պապային, որ նա օգնի ձեզ, բայց փոխարենը դուք պետք է ինձ օգնեք։ Մեծ հաճույքով։ Ինչպես? Մտածեք մի բան, որ Մանեն եւ Արմիկը բարշեն, որովհետեւ ես չկարողացա դա անել։ Բայց ինչն է պատճառը, որ նրանք չեն բարիշում։ Երբ որ Յանն Արմիկին մերժեց, Արմիկը ուզեց վերադառնալ Մանեի մոտ, բայց Մանեն արդեն խիստ նեղացել էր։ Ես օգտագործեցի բոլոր լծակները եւ ադմինիստրատիվ ռեսուրսը, բայց միևնույն է, չկարողացան այնս բարիշեցնել։ Ես կփորձեմ, բայց եթե ինձ էլ չհաջողվի նրանց բարիշացնել, այդ դեպքում պապան չի օգնի ձեզ։ Ինչպես ասում էր Վերոյիշալ պապան, չկա դիակ, չկա սպանություն։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Այ ինչ հաշիվ ցայտ այն բամոչի։ Այ մարդ գնա գործից, ինչ հաշիվ դու հաշիվ չունես փակելու։ Հիմա կբերեմ։ Բաժար, քեմա բաժար! Քախեք տնից, թե չէ վառվում ենք։ Մեր փրկությունը բալկոնն է։ Քեմա բաժարա, չես վախում վառվես։ Վարդան, երբ որ ես Բերթում բունտ էի կազմակերպել ու մենք աղջիկներով կլուշտիկների զալոժնիկ էինք վերցրել, եկավ Ամոնը ու սկսեց գրոհել մեզ, ու այդ գրոհելուց դիմշաշկեք ենք ցում ներս, ու այդ դիմշաշկեքից նույն հոտն էր գալիս, ինչ որ հիմա քո բաժարից է գալիս։ Ոնց որ ասում էր Գալիա Տամբովսկայան, «Ты кого за лоха держишь, волк позорный?» «Кянк ми тесак им астасыр квеля, чема. Америн чан хета кыркира дарцел. Апрелу цанку цунел чка. Асэм авелин. Есима инз айпес эм скум. Ишпес гумер ен хемингуэ. Ինքնասպանությունից առաջ։ Ես էլ իմացան, ջեմ աղջիկ, ես ընդը մենակով ինքնաս պանություն եմ անում, նա չես գալի ձերկցես, ա? Ոչ ինչ, ոչ ինչ,
Մի օր էլ դու կուզենաս ինքնաս պանություն անես, կտենաս իմ վերաբերմունքը։ Արկադի, սպասիր, հետո կհավաքես։ Ես քեզ հետ շատ լուրջ խոսելու բան ունեմ, նստիր, խնդրում եմ։ Արկադի, ինչ շատ անհանգստացնում է Արամիկի ներկայիս վիճակը, իսկ ավելի ճիշտ Արամիկի և Մանեի հարաբերությունները։ Դա անթույլատրելի է, որ Արամիկը և Մանեն մինչև հիմա չեն բարիշել։ Մամուրկին, կարելի է քեզ մի հարց տալ։ Իհարկե, տուր։ Դու հիշում ես Արամիկը քանի տարեկան է։ 11։ Համարյա, 12։ Իսկ դու հիշում ես Արամիկի ծննդյան օրը երբ է։ Մայիսի 14-ին։ 15-ին։ Դե լավ, Արկադի, մի օր այս կողմ, մի օր այն կողմ։ Փետրվարի 15-ին, Մամուլկին։ Ասացդ ինչ է։ Ուզում եմ ասել, որ դու այդ երեխուսքի ծննդյան օրը չես հիշում։ Ինչպես դու կարող ես անհանգստանալ նրա համար։ Իմանալով քեզ ես կուզենա իմանալ քո փորացավը, ինչը քեզ ստիպել է անհանգստանալ Արամիկի համար։ Լավ, հանգստացիր, հիստերիկ։ Արսենչիկի դատախազ հայրիկը օգնելու է ինձ խուսափել իմ գրասենյակի ստուգումից, իսկ ես փոխարենը պետք է բարեշացնեմ Արամիկին և Մանեին։ Այստեղ մի հատ լայնածավալ ու շռնդալի սեղավ քեզ, ասիս ջան։ Այսինքն, ես քեզ թույլ չեմ տա իմ Արամիկին օգտագործել քո շահամոլ գործարքներում։ Լավ, ես դեռ սա քեզ կհիշեցնեմ, քեզ էլ մի օր մի բան պետք կգա։ Ինձ ոչինչ ոչ մեկից պետք չի։ Ես բավականին հպարտ մարդ եմ և կյանքում միշտ չեմ ծռում։ Ախ, Ստալիչնի։ Չեմ տեսար, Կարլինի չի բալկոն լիտայուշի ինգավ։ Վարդան, ես քեզ հետ լուրջ խոսելու բան ունեմ, տետատետ։ Լավ, տարբերություն չկա, գնանք խոհանոց, Վարդան։ Վարդան, դու պետք է ինձ օգնես։ Իհարկե, բայց սկզբից դու ինձ պետք է օգնես։ Դու ինձ ես օգնում, ես քեզ եմ օգնում, այսինքն… Պասերով, ցավները տանեմ պասերով։ Այստեղ հոպ, ուրեմն ես կխնդրեի իմ կոնցեպտուալ արտահայտությունը ասելիս պահպանել ամբողջ էմոցիոնալ գաման իր ճիսակատարությունով։ Մինչև բուն արտահայտությունը նայում ենք աջ և ձախ, ասես փնտրում ենք օտարական լրտեսին։ Այնուհետև արտաբերում ենք մայր արտահայտությունը համեմելով այն անբռնազբոս ձեռքի շարժումներով։ Այսինքն, պասերով ցավները տանեմ, պասերով։ Լավ, ասա տեսնեմ ինչ է պատահել։ Հիմա իմ ննջասենյակում Լանչոնա, Ջեմայի աղջիկը, ինքը պտի գնա, բայց աչքիս Ջեման ինչ-որ բան կասկածում է ու մխվելա կրեսլոյին տեղ չի գնում։ Հարց, ինչպես կարելի է տնից հանել Ջեմայի աղջկան, որ Ջեման չտեսնի։ Վարդան, դու լկտի և անբարոյական անձնավորություն ես։ Մամ ջան, հիմա ինչի ես դու ասում բաներ, որը վաղուց բոլորը գիտեն։ Դու ավելի լավը կառուցողական լուծումներ առաջարկի։ Լավ, որ դանակով է Ջեման կտրատում բանջարեղենը։
Չէ, բայց ինչու մենք պետք է խոհանոցում խոսենք, իսկ դու հյուրասենյակում սուրճ խմես։ Ջեմա, եթե դու հենց հիմա տանից չգնաս, ես այս դանակով կվնասեմ ինձ, հետո կզանգեմ ոստիկանություն և կասեմ, որ դու փորձում էիր ինձ սպանել։ Այս դանակի վրա քո մատնահետքերն են, իսկ Վարդանը որպես վկա կհաստատի այդ փաստը։ Ոնց որ կասեր Գալատամբովսկայան, «Да что же вы творите, волки позорные?» Դե լավ, հիմա անցնենք իմ պասերին։ Արամիկը և Մանեն պետք է բարի շեն իրար հետ։ Եվ ես արդեն որոշել եմ, թե դա ինչպես է տեղի ունենալու։ Ուրեմն, այսօր երեկոյան, չգիտեմ ոնց, բայց դու Ադիկին բերում ես տուն, որպեսի նա չմնա ռեստորանը մաքրելու։ Այդ ընթացքում Արամիկը գալիս է ռեստորան և սկսում է մաքրել ռեստորանը։ Արսենչիկը իբր պատահաբար Մանեին տանում է ռեստորան։ Մանեն տեսնում է այդ ամենը, հասկանում է, թե ինչ մեծ սիրտ ունի Արամիկը, հուզվում է և տեղում բարիշում է Արամիկի հետ։ Հա, ինչ կասես? Մամես ինչ պասերով սխեմա գծեցիր, մերոնք սենց պասերով խաղային չեխերին չեին կրվի։ Gele pach nu da. Sa ta nyami chi esin zangel kanshel. Yes istarana piti havakei. Aji kesor vosh mi restoran. Esor kef en kanum. En kan en kef adelu mi che vush deres chgna. Jigar, karova to ambuzeli hivandes. Che, yes arogh che magic. Ես կարող ես եմ ամբուժելի Հիվան։ Ես ինչ արջեր ես թալի արջիկ։ Չէ, ուղակի, եթե դու եսպիսի սեղան ես գցել, լաղջիքներ ես կանչել ու ինձ հրավիրում ես, որպիսի ես մասնակցեմ այս ամենին, ուրեմն մեզանից մեկը հաստատ մերնում է։ Ես ինչա ասում, արա ինչա կասկացում, արա ինչա պախարակում, արա… Հալո։ Ադիկ, ես չգիտեմ ինչ անեմ։ Ինչ է պատահել, Մանուելա։ Ռեստորան եկավ դիկին Սենան Արամիկի հետ, ասաց, որ ես գնամ, ինքը կմնա ռեստորան։ Հարա, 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 ադիկ, բալքի Սենան։ Հասկանում ես, Մանե, ես այսօր ցերեկը եկել եմ այստեղ և կորցրել եմ դրամապանակս, հիմա շուտ գտնենք և գնանք։ Արամիկ, ինչ ես անում այստեղ? Հատակն եմ լվում։ Հասկանում ես, Մանե, հայրիկս ծանր հիվանդ է, և ես եկել եմ նրան փոխարինելու։ Պարզվում է, դու մեծ սիրտ ունես, Արամիկ։ Արկադի, դուք ծանր հիվան չեք? Ձիպուն ձիպե նիզիկ, ծայտ անյեմ։ Արամիկ, ես ինչ ես ես տեղանում։ Ես
ինչ-որ մեկը կբացատրի, թե ինչ է կատարվում այստեղ։ Ես կբացատրեմ։ Արամիկի մոտ Յանայի հետ ոչինչ չի ստացվում և նա որոշում է բարիշել Մանեի հետ։ Արսենչիկը ծուտոյեմ, որոշում է օգնել ընկերոջ հայթարցում և դիմում է տիկին Սեդայի օգնությանը։ Դե տիկին Սեդանը, իսկ Սեստոնը ելնելով շահամոլական նկատառումներից, կազմակերպում է այս բեմադրությունը, որի դիմաց ակնկալում է օգնություն Արսենչիկի դատախազ պապային կբարևես հայրիկից։ Այդպես չի տիկին Սեդան։ Հայ, ես բաց հայտեցի ճշմարտությունը։ Քո ճշմարտության պատճառով ես չբարիշեցի Մանեի հետ։ Ձեր ճշմարտության պատճառով ես չկարողացա բարիշեցնել իմ ընկերներին։ Քո ճշմարտությունը դժբախտացրեց երեխաներին։ Եվ ինչը ավելի սարսափելի է, ինձ կտուգանեն 2 միլիոն դրամով։ Եթե դու շարունակես այս տեմպերով ճշմարտություն որոնել, դու կմնաս բոլորովին միայնակ։ Այո, ես պատրաստ եմ միայնակ մնալ։ Ճշմարտությունը դա գերագույն արժեք է և միայն ոգով ուժեղ և հպարտ մարդիկ իրենց կարող են թույլ տալ լինել ճշմարիտ։ Վաղ Ստալիչնի։ Բաժար, բաժար, չեմա բաժար։ Հախեք տնից, թե չէ վառվում ենք, մեր փրկությունը բալկոնն է։ Հանավոր! Արկածի, եկեք պայն որոշակի դիստանցիա։ Վարդան, դու պետք է ինձ օգնես։ Իհարկե, բայց սկզբից դու ինձ պետք է օգնես։ Դու ինձ ես օգնում, ես քեզ եմ օգնում, այսինքն… Պասերով, ցավները տանեմ պասերով։